Пригожинի Աննա Խադեպ ապստամբությունից մեկ ամիս չանցած ռուսական բանակում կրկին սկանդալ է, այս անգամ ռազմական ղեկավարության դեմ հայտարարություն է արել Զապարոժիեում կռվող կանոնավոր բանակի գեներալ, ընդ որում քննադատությունը հրապարակվել է Պետդումայի պաշտպանության կոմիտեի անդամ Անդրեյ Գուրուլովի տելեգրամալիքում հարավային ռազմական օկրուգի 58-րդ բանակի հրամանատար գեներալ-մայոր Իվան Պապովը պնդում է, թե ինքը աշխատանքից հեռացվել է, քանի որ ղեկավարությունը զեկուցել է բանակում առկա խնդիրների մասին. Поэтому честно вам говорю, возникла ситуация сложная со старшим начальством, когда надо было либо смолчать и смолодушничать. Կամ պետք էր վախկոտի պես լռել կամ ասել այն, ինչը բարձր ղեկավարությունն ուզում է լսել, կամ էլ իրերն իրենց անուններով անվանել. Назвать вещи своими именами. Գեներալի խոսքով նա ուշադրություն է հրավիրել հրետանային հետախուզական կայանների բացակայության, ինչպես նաև ռազմաճակատում զինծառայողների զանգվածային մահվան վրա։ Պատերազմի ուսումնասիրման ինստիտուտի տվյալներով Պապովը հեռացվել է 58-րդ բանակի հրամանատարի պաշտոնից, քանի որ հանդգնել է գլխավոր շտաբի ղեկավարին զեկուցել առաջնագծում իրեն երկար ժամանակ վստահված կազմավորման ստորաբաժանումների միջև ռոտացիայի անհրաժեշտության մասին։ Պապովի ենթակայության տակ կռվող զինվորները մեկ ամսից ավելի ստիպված են պաշտպանվել ուկրաինական բանակի գրողներից Զապարոժիայի ուղությամբ։ Զուգահեռ ռուսական աղբյուրները գրում են մեկ այլ բարձրաստիճան զինվորականի մահվան մասին, ըստ այդ աղբյուրների օկուպացված Բերդյանսկում չճշտված տեղեկությունների համաձայն Դյուն հյուրանոցում զոհվել է գեներալ-լեյտենանտ Ալեք Ցոկովը։ Նախորդին այդ հյուրանոցի շենքը ենթադրաբար խոցվել է Storm Shadow հրթիռով։ Պաշտոնական աղբյուրներն այս լուրերը որևէ կերպ չեն մեկնաբանում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարը 3 առաջին անգամ հարցազրույց էր տվել Պրիգոժինի չստացված ապստամբությունից հետո, պնդելով, թե բանակը շարունակում է հավատարի մնալ գերագույն գլխավոր հրամանատար Վլադիմիր Պուտինին, մինչդեռ անկախ վերլուծաբանները ասում են, թե շաբաթներ առաջ ձախողված ռազմական ապստամբությունից հետո բանակի դժգոհությունը ղեկավարությունից մեծացել է և դա արդեն դժվար է թաքցնել։ Wall Street Journal-ը մասնավորապես հղումանելով իրավիճակին ծանոթ աղբյուրներին գրել է, թե Վագների վարձկանների և նրանց առաջնորդ Եվգենի Պրիգոժինի ապստամբության մեկն արկից մի քանի ժամանց Ռուսաստանի ներքին անվտանգության ծառայությունը ձերբակալել է ռուս մի քանի բարձրաստիճան զինվորականների, այդ թվում օդատիեզերական ուժերի հրամանատար գեներալ Սերգեյ Սուրովիկինին, ըստ ամերիկյան պարբերականի, Սուրովիկինը կալանավորվել է և հարցաքնվել Մոսկվայում, սակայն նրան մեղադրանք չի առաջադրվել, ընդհանուր առմամբ ըստ Wall Street Journal-ի։ Կալանավորվել են 13 ռուս բարձրաստիճան սպաներ, դրանցից մի քանիսը հետագայում ազատ են արձակվել, սակայն գեներալ Սուրովիկինն ու գեներալ գնդապետ Միխայել Միզենցովը շարունակում են մնալ կալանքի տակ, եւս 15 զինվորականներ էլ հեռացվել են պաշտոններից։ Մինչ այդ պատերազմը շարունակվում է ամեն օր, ուկրաինական քաղաքների ռմբակոծությունից դժում են խաղաղ բնակիչներ, այս գիշեր միայն Ռուսաստանը հարվածել է Ուկրաինային 20 անօթաչու թռչող սարքերով և 3 հրթիռներով, Կիևը 3-րդ օր անընդմեջ անօթաչու սարքերի հարվածի տակ է, բեկորներից մի քանիսը ընկել են բազմահարկ շենքերի վրա, 4 մարդ վիրավորվել է։ Ուկրաինայի օդը պաշտպանելու համար Կիևը ամիսներ շարունակ արևմուտքից խնդրում է ժամանակակից կործանիչներ, Մոսկվան իր հերթին սպառնում է, թե այդ դեպքում կփոխվեն պատերազմի կանոնները։ Ռուսաստանի արտգործնախարարը մասնավորապես հայտարարել է, թե քանի որ ամերիկյան F-16 գործանիչները տեսականորեն կարող են միջուկային զենք կրել, Ռուսաստանը դրանց փոխանցումն Ուկրաինային կդիտարկի որպես միջուկային ոլորտում սպառնալիք։ Մենք տեղեկացրել ենք ԱՄՆ-ի, Մեծ Բրիտանիայի և Ֆրանսիայի իշխանություններին, որ Ռուսաստանը չի կարող անտեսել այդ ինքնաթիռների միջուկային զենք կրելու հնարավորությունը։ Ռազմական գործողությունների ժամանակ մեր զինվորականները չեն հասկանա, նշված տիպի յուրաքանչյուր կոնկրետ ինքնաթիռ կրում է միջուկային զենք, թե ոչ։ Ուկրաինայի զինված ուժերում նման համակարգերի հայտնվելու փաստը մեր կողմից կդիտվի որպես միջուկային ոլորտում արևմուտքի սպառնալիք։ Միջուկային անվտանգության հարցը օրակարգում է Ուկրաինայում պատերազմի առաջին իսկ օրերից, ընդ որում միջուկային զենք օգտագործելու սպառնալիքով հաճախ հանդես է գալիս հենց Ռուսաստանը։ Russian Field սոցիոլոգիական ընկերության հարցման այսօր հրապարակված արդյունքների համաձայն ռուսաստանցիների 3/4-ը դեմ է, որ Ուկրաինայում միջուկային զենք կիրառվի, հարցվածների 11%-ը միջուկային հարվածը ընդունելի է համարում, իսկ 5%-ն էլ ասել է, թե այն կարելի է կիրառել, եթե պատերազմում պարտվելու վտանգ լինի։